Զանգեզուր TV-ի եթերում լուրերը լրատվականը շարունակում է արտակարգ ռեժիմով իր աշխատանքը։ Բարև ձեզ։ Մեր հայրենիքի սահմանները պաշտպանելու համար բազմաթիվ հայորդիներ մեկնեցին առաջնագիծ։ Կամավորները ունեն հաղթական տրամադրություն, մարտական են առավել քան երբևէ։ Հովսեփյան Վլադիմիր։ Պարոն Հովսեփյան, տղաները ոնց են ձեր տրամադրվածությունը։ Մարտական։ Եկել ենք մեր հողը պաշտպանենք, մեր հայրենիքը բարձր տրամադրությամբ, մարտական, ոգեշնչված եկել ենք, որ կանգնենք մեր զինվորների կողքին։ Մարտական տրամադրված ենք, հաղթանակով հետ գանք, վերադառնանք մեր քույրերին, մայրերին։ Երբ որ մեկի տուն հյուր են եթում, ասում են, չէ, զգացեք ձեզ ինչպես ձեր տան, այսինքն դու հյուր ես։ Մենք մեզ մեր տանն ենք զգում, մենք ոնց պետք է լինենք, մենք ավելի ուժեղ ենք, ավելի հզոր ենք, տանտեր ենք։ Իսկ տանտերը որոշողն է։ Հյուրը չի կարող մեր տանը բան որոշի։ Իսկ որոշող ոտնձգություն անողին իր տեղը միշտ տանտերը ցույց է տալիս։ Շքեղա, ձերան ազգանունս։ Սեյրան անունս, Զաքարյան ազգանունս։ 90-ականներից եմ, արդիվ 24, գումարտակից Խառատյան Սահակն եմ և 16-ին եմ մասնակցել և այսօր էլ։ Մենք հզոր ազգ ենք, հզոր կանք, հզոր եղել ենք, շանը միշտ փեշտ ենք արել, փախել են, այսօր էլ փեշտ ենք անելու շունը մնամա շուն։ Մնացած իմ ժողովրդին էլ կոշ կանեն, կան մի համուր կանգնեն մեր հողու ջրին, մեր սուրբ հայրենիքին։ Թո համայն աշխարհն իմանա, որ մենք հաղթանակած հետ են գնալու ստեից։ Մեր դուխները տեղնա, ոչ մի բանով էլ ընկճված չենք։ Այս տարիքին կանգնել եմ ու պիտի կանգնեմ։ Ֆարմանյան Արամո, ծառայել եմ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությանը, մասնակցել եմ քառօրյա պատերազմին, հաղթանակ ենք տարել այդ օրերին, հիմա կրկին կանգնած եմ շարքերում, որ գնանք էլի հաղթելու։ Հաղթանակով վերադարձ մեզ բոլորիս, ցանկանում եմ այդ հայ ազգին։ Պաշտպանության բանակից հայտնում են նոյեմբերի 6-ի լույս 7-ի գիշերվա ընթացքում ճակատային գծի բոլոր հիմնական ուղղություններում մարտական գործողությունները շարունակվել են։ Դրանք առավել համառ ու ինտենսիվ են եղել Շուշի Քարինտակ հատվածում։ Այժմ ծանոթացեք ժամը 12-ի դրությամբ առանձնացված լրահոսին։ Նոյեմբերի 6-ին և լույս 7-ի գիշերը ճակատային գծի բոլոր հիմնական ուղղություններում մարտական գործողությունները շարունակվել են, առավել համառ ու ինտենսիվ մարտեր են ընթացել Շուշի Քարինտակ հատվածում։ Բանակային ստորաբաժանումները հաջողությամբ կասեցրել են թշնամական ուժերի հարձակման բազմակի փորձերը, ոչնչացնելով մեծ քանակությամբ մարդկային ուժ։ Նշված ժամանակահատվածում առանձնահատուկ արդյունավետությամբ աչքի են ընկել հատկապես պաշտպանության բանակի հրետանային ստորաբաժանումները։ Օպերատիվ մարտավարական իրադրությունը ճակատային գծի բոլոր ուղղություններում մնացել է անփոփոխ։ Անփոփոխ է մնացել նաև մարտական գործողություններին զուգահեռ հանրապետության խաղաղ բնակավայրերը հրթիռահրետանային կրակով թիրախավորելու թշնամական ուժերի մարտավարությունը։ Հարավ-արևելյան և հարավային ուղղություններում յուրային ուժերի կողմից խոցվել է նաև թշնամական ուժերի անձնակազմ տեղափոխող 2 միավոր ավտոտեխնիկա և 4 անօդաչու թռչող սարք։ Ադրբեջանական ուժերի կողմից հարձակման փորձերը հիմնական ուղղություններում շարունակվում են։ Պաշտպանության բանակի ստորաբաժանումները անհրաժեշտ միջոցառումներ են իրականացնում դրանք կասեցնելու հակառակորդի խմբավորումների հայտնաբերման և կրակային խոցման ուղղությամբ։ Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը տեղեկացնում է, որ խաղաղ բնակավայրերում գիշերը համեմատաբար հանգիստ է եղել։ Ըստ հաղորդագրության կեսգիշերից հետո Ստեփանակերտում և մյուս քաղաքներում հարաբերական հանգիստը պահպանվել է, իսկ բերդաքաղաք Շուշին պարբերաբար ենթարկվել է հրթիռակոծության։ Ադրբեջանական քարոզչամեքենան այս անգամ հերթական կեղծիքն է տարածում գեներալ գնդապետ Սեյրան Օհանյանի մասին, թե իբր վերջինս վիրավորվել է։ Այս մասին տեղեկացնում է Արցախի Հանրապետության նախագահի մամուլի խոսնակ Վահրամ Պողոսյանը։ Իհարկե թշնամին խորը պատճառներ ունի դրա մասին աղաղակելու, քանի որ գեներալ Օհանյանից ստացած հերթական դասը շատ ցավոտ է եղել ու համոզված եմ դեռ էլի կստանա, որովհետև նա ողջ եւ առողջ է ու լիարժեք կատարում է իրեն վստահված պարտականությունները, գրել է նա։ Հայաստանի և Արցախի մարդու իրավունքների պաշտպանները հրապարակել են համատեղ զեկույց ադրբեջանական զինված ուժերի կողմից Արցախում հրկիզող, քիմիական տարրեր պարունակող, հնարավոր է սպիտակ ֆոսֆոր, զանգվածային ոչնչացման զինատեսակ կիրառելու վերաբերյալ։ Այս մասին Facebook-ի իր էջում գրել է մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը։
Արտահերթ զեկույցի հետևությունները հիմնված են զեկույցում ներկայացված ապացույցներով, քաղաքացիական բնակիչների մարմինների վնասվածքների 18+ լուսանկարներով, քարտեզային ցուցադրող պատկերներով եւ այլն։ Առանձին հետևություններ հիմնված են Երևանի Մխիթար Հերացու անվան պետական բժշկական համալսարանի ռազմաբժշկական ֆակուլտետի հետազոտությունների վրա։ Համատեղ ուսումնասիրությունները հաստատել են, որ հրկիզող զինատեսակն օգտագործվել է Արցախի քաղաքացիական օբյեկտների եւ անտառների դեմ, առաջացնելով երկարաժամկետ ծանր հետևանքներ խաղաղ բնակչության եւ շրջակա միջավայրի համար։ Իսպանացի падգամավոր Ջոն Ինյարիտուն վստահեցրել է, որ կշարունակի իր հետևողական գործունեությունը Իսպանիայի օրենսդիր մարմնում եւ Եվրոպական խորհրդարանում իրազեկելու Արցախի դեմ Ադրբեջանի, Թուրքիայի եւ միջազգային ահաբեկիչների կողմից իրականացվող պատերազմական հանցագործությունների վերաբերյալ։ Նա նաեւ նշել է, որ ջանքեր կգործադրի իր երկրի կողմից Արցախի ժողովրդին աջակցություն ապահովելու հարցում։ Հակառակորդի կորուստների վերաբերյալ վերջին տվյալներով խոցվել է եւս 5 անօդաչու թռչող սարք, 13 զրահատեխնիկա, կա 105 զոհ։ Հայկական միասնական տեղեկատվական կենտրոնի հրապարակած տվյալներով մինչ օրս խոցվել է 262 անօդաչու թռչող սարք, 16 ուղաթիռ, 25 ինքնաթիռ, 749 զրահատեխնիկա, 6 տոս։ Միացյալ Նահանգների փողոցներում փակցվել են Արցախի ճանաչման խաղաղության կոչերով պաստառներ, Արցախի դրոշը։ Տարբեր քաղաքների փողոցներում կախված պաստառներին գրված է «Ճանաչեք Արցախը», «Խաղաղություն Հայաստանին» եւ այլն։ Միացյալ Նահանգների հայաշատ Լոս Անջելեսի փողոցներից մեկում էլ փակցված պաստառով կոչ է արվում կանգնել հայերի կողքին այսօր, քանի որ վաղը շատ ուշ կլինի։ Այս նախաձեռնության հեղինակը Հայդատի հանձնախումբն է, ըստ նրանց, նպատակը Արցախի եւ Հայաստանի պատերազմների մասին առավել շատ իրազեկելն է։ Իսպանական Կորունյա քաղաքը դատապարտել է ադրբեջանա-թուրքական ագրեսիան Լեռնային Ղարաբաղի Հանրապետության դեմ, ըստ էության ճանաչելով Արցախի անկախությունը, այս մասին գրում է միջազգայնագետ Սուրեն Սարգսյանը։ Ավելի քան 30 տարի շարունակ Լեռնային Ղարաբաղի տարածքը վերահսկելու համար շարունակվող Ադրբեջանի եւ Հայաստանի միջև հակամարտությունը սրվել է վերջին ամիսներին, երբ Ադրբեջանի զինված ուժերը, որոնց աջակցում են Թուրքիան եւ իսլամիստական վարձկաններն ու աշխարհազորայինները, պատերազմ սանձազերծեցին։ Հարձակումները Արցախի հանրապետության դեմ հանգեցրին բազմաթիվ զոհերի խաղաղ բնակչության շրջանում։ Այս ռազմական գործողություններով Ադրբեջանը խախտում է ՄԱԿ-ի 2020 թվականի մարտի 23-ի հրադադարի ռեժիմների հաստատման վերաբերյալ կոչը։ Մասնավորապես նշված է Կորունյայի քաղաքային խորհրդի հռչակագրում։ Կորունյայի քաղաքային խորհուրդը կոչ է արել անհապաղ հաստատել հրադադար եւ վերսկսել խաղաղ բանակցությունները, դրանով իսկ նպաստելով տարածաշրջանում բռնության նվազեցմանը, աջակցելով երկխոսության վերսկսմանը միջազգային իրավունքի նորմերի սկզբունքներին համաձայն։ Առողջապահության նախարարությունից հայտնում են, նոյեմբերի 7-ի ժամը 11-ի դրությամբ հանրապետությունում կորոնավիրուսային հիվանդության դեպքերի ընդհանուր թիվը հասել է 104,249-ի, որից 63,258-ը առողջացած, 1,533-ը մահվան ելքով։ Նախորդ մեկ օրում արձանագրվել է կորոնավիրուսային հիվանդության 2476 նոր դեպք։ Առողջացածների թիվը ավելացել է 1476-ով, մահվան դեպքերինը 27-ով։ Նախորդ մեկ օրում արձանագրվել է մահվան եւս 6 դեպք, երբ հիվանդ ունեցել է կորոնավիրուսային հիվանդություն, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Այդպիսի դեպքերի թիվը հասել է 403-ի։ Իրանական ԻՌՆԱ լրատվական գործակալությունը հրապարակել է ֆոտոշարք, որտեղ երևում է, թե ինչպես է իրանական բանակը Ղազվին քաղաքից դեպի երկրի հյուսիս-արևմուտք զրահատեխնիկա տեղափոխում, ապահովելով սահմանային շրջանների անվտանգությունը։ Ավելի վաղ Իրանի բանակի ցամաքային ուժերի հրամանատար Քիոմարս Հեյդարին հայտարարել էր, որ Իրանի զինված ուժերը կանեն հնարավորը սահմանամերձ շրջաներում անվտանգության եւ խաղաղության պահպանման համար եւ չեն հանդուրժի միջազգային իրավունքի խախտումները։ Անդրադառնալով Լեռնային Ղարաբաղի հակամարտությանը, Քիոմարս Հեյդարին հայտարարել է, որ Իրանի Իսլամական Հանրապետությունը համառորեն կոչ է անում երկու կողմերին լուծել իրենց խնդիրները քաղաքական ճանապարհով։ Տարածաշրջանի աշխարհաքաղաքականության պահպանումը մեր կարմիր գիծն է եւ ոչ մի երկրի չի թույլատրվի փոխել տարածաշրջանի աշխարհագրությունը։ Մենք դա չենք հանդուրժելու։ Եվս մեկ անգամ իրանական կողմի դիրքորոշումը վերահաստատել է ցամաքային ուժերի հրամանատարը։ Այս ժամի համար այսքանն ենք նախատեսել։ Կհանդիպենք։